Տիրոջան ու նպարաբրվի Քյուրեջան, Եղբայրներջան, Աստված օգնական լինի մեզ ամեն մեկիս, հետևյալ համարը պիտի կարդամ Քյուրեջան, Եղբայրներջան, ուշադրություն դարձեք, Ռոմեացի 8-րդ գլխի 9-րդ համարից կարդում եմ հետևյալ միտքը. Բայց դուք մարմնով չեք, այլ հոգով. Եթե Աստծո հոգին ձեզանում բնակված է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չէ. Ռոմեացիս 8:9 Ուղղակի ուզում եմ, որպեսզի մենք կարողանանք սա տեսնել, անցած անգամ էլ սրա մասին խոսեցի, շատ անգամ, երբ որ խոսում է Քրիստոս հոգու վրայով, մարդիկ խորում մտածում են հետևյալը, որ իրենք Սուրբ Հոգով աղոթում են, ունեն Քրիստոս հոգին. Հիմի մեկ համար պիտի կարդամ, կխնդրեի, որպեսզի այստեղ ուշադրություն դարձնեք, եթե ձեր մոտ Աստվածաշունչ կա, բացեք այս համար և ուշադրությամբ նայեք. Սա գրված է Գաղատացից 5:18 համարից եմ կարդում. Բայց եթե հոգուց եք առաջնորդում, օրենքի տակ չեք, և հայտնի են մարմնի գործերը, ուշադրությունը սևեռում եմ այդ բառի վրա, հայտնի են մարմնի գործերը, այսինքն շատ են, չէ՞։ Գաղատացից 5-րդ գլուխ 18 համարից է, և այնտեղ հերթականությամբ ասում է, շնություն, անառակություն, պղծություն, քիչություն, կրապաշտություն, ինչևից է, բայց կանգ եմ առնում 22-րդ համարի վրա, ուշադրություն դարձրեք, այստեղ ինչ է գրված, բայց հոգու պտուղն է, այստեղ եզակի է խոսում, չի խոսում, հոգու պտուղներն են, սեր, ուրախություն, խաղաղություն, երկանամտություն, քաղցություն, պարություն, հավատ, քեզություն, ժուշկալություն. Ինչի համար ես համարը կարդացի, կուզեի, որպեսզի մենք իրոք տեսնենք սա։ Մի հատ հարց տամ ձեզ։ Խնձորը, երբ որ հասունանում է, հետաքրքիր է, իրեն մեջ տարբեր համեր կան, թե չկան են, գույները տարբեր են։ Հիմի հարց, եթե ընտանը մեկ կողմից նայեք, մենք խնդիր կունենանք։ Այսօր շատ անձնավորություններ այս համար, երբ որ կարդում են, խորում մտածում են, հոգու պտուղներն են, առաջինը սերն է, երկրորդը ուրախությունը, երրորդը խաղաղությունը, երկայնամտությունը, քաղցությունը, Քյուրեջան, Եղբայրներջան, սա ամբողջական է։ Եթե մեկը Քրիստոսի հոգին ունի, հարց եմ տալիս, սեր ունենա և ուրախություն չունենա, ինչ կհավատաք, որ ինքը Քրիստոս հոգին ունի։ Եթե ասեն այդ մարդը խաղաղարար է, ունի խաղություն, բայց բարություն անել չի կարող, կընդունեք, որ տիրոջ հոգուց է։ Ուղղակի ես ուսում եմ, որպեսզի մենք կարողանանք սա տեսնել, շատ անգամ, երբ որ խոսում են Քրիստոսի հոգու վրայով, շատերը խորում մտածում են հետևյալը, լեզուներ աղոթելը, ջրով մկրտվելը, սա պարտադիր է, և մենք ամեն մեկս մեր վարտապետության մեջ ընդունված է, որ հոգու մկրտությունը արտահայտվում է լեզուներ խոսալով, բայց կյանքի փոփոխության մասին է այստեղ, երբ որ մենք խոսում ենք Քրիստոս հոգի, սա չի խոսում հետևյալի վրայով, որ անձնավորությունը լեզուներ խոսում է, ուրեմն փոխված կյանքով է ապրում։ Այս համար ես ուզում եմ, որպեսզի ամեն մեկս լուրջ ուշադրություն դարձնենք մեր կյանքին։ Նորից եմ ասում, երբ որ մենք նայում ենք հոգու պտուղի վրայով, այս ամբողջական է։ Մարդը, եթե ծնվի, ոտքերը չկա, ձեռքերը չկա, հարց եմ տալիս, ամբողջական է, իհարկե ոչ։ Եվ այսօր մենք պիտի խորենք այս մասին, եթե անձնավորությունը իրեն կյանքի մեջ Քրիստոս հոգին է, ասոր խոսնասում է, որ Քրիստոս հոգու պտուղն է, սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցություն, պարություն, հավատ, հեզություն և ժուշկալություն։ Եթե անձնավորություն հեզ է, բայց ժուշկալություն չունի, հարց եմ տալիս, ասեք, որ այդ անձնավորությունը ունի Քրիստոս հոգին։ Եթե մեկը լավ քարոզում է իրեն վրա տիրոջ հոգինը, բայց ենթադրենք մեկին անպատվում է, կոպտում է կամ ուրիշ կյանքով է ապրում, ինչ պիտի ասենք, պիտի ասենք Քրիստոս հոգին ունի։ Եվ երկրորդը, որպիսի անցնեմ ընդանուր մտքին, կարդում եմ հետևյալ միտքը, որ գրված է Եսայի մարգարության մեջ, 11-րդ գլխում ուշադրություն դարձրեք, առաջի համարից ամենակալ տիրոջ խոսքը հետևյալն է ասում. Եսայի բնիցը մի շարավիղ է դուրս գալու, և մի ինձուղ է պուսնելու նրա արմատիցը,
Եվ նրա վրա կանչի Տիրոջ հոգին, իմաստության հոգին, հանճարի հոգին, խորհրդի եւ զորության հոգին, գիտության եւ Տիրոջ երկյուղի հոգին. Հիմա ուղղակի ուզում եմ հարց տալ. Գրված է Տիրոջ հոգին ստորակետ, իմաստության եւ հանճարի հոգին ստորակետ. Տիրոջ հոգին ուրիշ է, իմաստության հանճարի հոգին ուրիշ է։ Այո, վերջնակետում մենք նայում ենք հետեւյալը։ Նայեք, գրված է գիտության եւ Տիրոջ երկյուղի հոգին։ Եթե մարդը գիտություն ունի, բայց երկյուղ չունի, ինչ կարող ենք ասել? Կարող ենք ասենք Տիրոջ հոգին ունի։ Սա ամբողջական պիտի լինի, քուրեր ջան, եղբայրներ ջան, որովհետև մեր այսօրվա թեման, որ եղբայրների կողմից քարոզվում է, ամենակալ Աստծո նպատակը ո՞րն էր։ Բազում անգամ այս համարը կարտացվել է այս օրերի մեջ, Եփեսացիս 4-րդ գլխի 13-րդ համարում ինչ էր ասում ինքը ամենակալ Աստված մեզ ամեն մեկիս։ Նորից կարդամ այդ տողերը բոլորի շինության համար, Եփեսացիս 4:13. Միչե որ ամենքս հասնենք հավատքի եւ Աստծո որդու ճանաչելու միությանը, կատարյալ մարդ լինենք Քրիստոս կատարյալ հասակի չափով։ Հիմի հարց եմ տալիս. Քրիստոսը Տիրոջ հոգին ուներ թե չէ։ Ինչ կյանքով էր ապրում։ Ինչ Քրիստոսի մեջ կար հանճարի հոգին, բայց զորության հոգին չկար։ Քրիստոսի մեջ կար զորության հոգին, բայց Տիրոջ երկյուղի հոգին չկար։ Այսօր համար ուզում եմ, որպեսզի մենք լուրջ ուշադրություն դարձնենք այս մտքին, երբ որ մենք խոսում ենք Տիրոջ հոգու մասին, Քրիստոս հոգու հատկանիշների մասին, մենք լոկ միայն մտածում ենք հատկանիշներ, զորություններ, իշխանություններ, բժշկություններ, ոչ քուրաշ չան, եղբայրներ չան։ Եթե մենք ուշադրությամբ լսեցինք Եսայ մարգարության 11-րդ գլխի մեջ, ուշադրություն դարձեք, երկու անգամ Տեր անդրադառնում է երկյուղի վրայով։ Նայեք ինչ է գրված։ Նրա վրա կհանգչի Տիրոջ հոգին, իմաստության և հանճարի հոգին, խորհրդի և զորության հոգին, գիտության և Տիրոջ երկյուղի հոգին, և նրա ախոժանքը Տիրոջ երկյուղն է։ Եվ ես նաև ուզում եմ անդրադառնալ այս համարի վրայով, կուզեի, որպեսզի ամեն մեկ քույր եղբայր ուշադրություն դարձնի։ Այսօր շատերի կյանքի մեջ այդ երկյուղը չկա։ Շատերը մտածում են Կայինի պես Աստծուց վախենալ, որովհետև ինքը սպանող է, ոչ, քուրեր ջան, եղբայրներ ջան, Աստված սիրող է։ Բայց լինում է պարակայ, որ մենք Աստծո սերը չարաշահում ենք, և որի հետևանքով կորցնելով երկյուղը, մենք կանգնում ենք մի հատ մեծ փաստի առաջ։ Երբ որ մենք կարդում ենք Առակած գրքի առաջի գլխի 7-րդ համարի մեջ ինչ է գրված։ Իմաստության սկիզբը ի՞նչն է։ Տիրոջ երկյուղը, Տիրոջ վախը։ Հիմա այսօր հետաքրքիր է, մարդը ինչպիսի կյանքով է ապրում։ Եթե չկա Տիրոջ երկյուղը, իմաստուն կլինի, Սաղմոսների 19-րդ գլխի 9 համարում, այսինքն 19 Սաղմոսի 9 համարի մեջ գրված է, Տիրոջ երկյուղը աստվածային կյանքի պատճառը, Տիրոջ երկյուղը աստվածային կյանքի պատճառը, ներողություն, սա Առակած 14-ի 27-ից է, իսկ Սաղմոս 19:9-ում գրված է, Աստծո վախը սուրբ է։ Հիմա եթե ես ունեմ Աստծո վախ, հարց եմ տալիս, այդ սրբությունը իմ մեջ կձևակերպի, կձգտեմ այդ սրբությանը։ Կարդամ մեկ տող, որտեղ որ ամենակալ Աստված խոսում է Իսրայելի հետ, սա գրված է 5 ուղտում, ինչ ասում ամենակալ Աստված մեզ ամեն մեկիս Մովսեսի շուրթերով։ Գրված է Ելից 23-րդ գլուխ 20 համար։ Եվ Մովսեսը ասաց ջորդին. Մի վախեցեք, որտեղ Աստված ձեզ փորձելու համար է եկել, այնպես որ նրա վախը ձեր առաջ լինի, որ չմեղանչեք։ Այնպես որ նրա վախը ձեր առաջ լինի, որ չմեղանչեք։ Այսինքն, եթե Տիրոջ երկյուղը իմ առաջին լինի, ես կմեղանչեմ թե ոչ։ Ես այսօր չեմ վախենում ամենակալ Տիրոջմից, ինչպես Կայինն էր վախենում, երբ փախավ Տիրոջ երեսից, ասելով ինձ գտնողը պիտի սպանը։ Ինքը խորում մտածում էր Աստծո մասին, որ Աստված սպանող է, Աստված պիտի կործանե, բայց քուրեր ջան, եղբայրներ ջան, Աստծո ծրագրի հիմքում սա չէր ընկած։ Աստված ուզում էր Կայինին տալ կյանք։ Ընդամենը մեկ պարակայի մեջ էր կախված այդ վիճակը, երբ որ Կայինը զղջար։ Հարցրեց Կային, ուր է քո եղբայր հապելը։
Ինչ եք մտածում, եթե կայն ասեր, Տեր, կներես, բարգացա, եղբորը սպանեցի, հարց եմ տալիս, Աստված կներես, թե չէ։ Միթե համարը գրված է միայն մեր ժամանակահատվածների համար, Հովանու թղթերի մեջ առաջի գլխի 9-րդ համարը, երբ որ կարդում ենք, գրված է, հավատարիմ և արտարենա, եթե մեր մեղքերը խոստովանվենք, մեզ կթողի։ Այս համար ուղղակի ուզում եմ, որպեսզի մենք կարողանանք այդ հոգին հասկանալ, ընդունել մեր մեջ այդ հոգին։ Քուրեր ջան, եղբայր ջան, անձնավորություն, որը ապրում է երկյուրատիրոջ վախով, ամեն ժամանակահատված ինքը տիրոջ հետ կլինի։ Վախ հասկացողությունը նորից եմ ասում, չմտածենք, թե Աստված պիտի սպանե սրա համար վախենալով։ Երեխան հորից ոչ թե վախենում է, այլ հորը սիրում է, եւ չի ուզում, որպեսզի հորը ինքը պրոբլեմ ստեղծի։ Ինքը չի ուզում, որ հոր եւ իրեն միջև խնդիր առաջանա, չի ուզում հորը վշտացնել։ Մոսեսն ինչ էր ասում, տիրոջ վախը, երկյուղը ձեր առաջը լինի, որպեսզի չմեղանչեք։ Այսինքն Եսայ 59-ի առաջի համար, երբ որ մենք կարդում ենք, մարդ Աստված հարաբերությունը խզվում է այստեղից, ուրեմն տիրոջ երկյուղը նպաստում է մարդ Աստված հարաբերության։ Եվ եթե հիշեք, Եսայի մարգարության մեջ մի հատ հոյակապ համարկա տիրոջ երկյուղի վրա, ինչ է ասում Եսայն մեզ ամեն մեկիս, կարդամ այդ տողերը, նայեք, սա գրված է 33-ի 6-րդ գլխի վերջնամասն է, «Տիր երկյուղը կլինի նրա գանձը»։ Ամենամեծ հարստությունը այսօր մարդու համար տիրոջ երկյուղն է։ Եթե չկա տիրոջ երկյուղը, անձնավորությունը կունենա խնդիր, անձնավորությունը կունենա պրոբլեմ։ Այս համար ինք ամենակալ Աստված Քուրեր ջան, եղբայրներ ջան, ուզում է, որպեսզի մեր մեջ տիրոջ հոգին լինի։ Մենք երբ որ ասում ենք տիրոջ հոգին, խորը մտածում ենք ընդամենը մեկ բան, այդ զորությունները, հրաշները, լավ քարոզելը, լավ երկելը, ոչ քույրս, եղբայրս։ Ես ցույց եմ տալիս մեկտեղ, նայեք թե տիրոջ հոգին որն է։ Երկու անձնավորությունները կուզեմ իրար համեմատենք և տեսնենք, որի վրա կա տիրոջ հոգին։ Ուշադրություն դարձեք, կարդում եմ մեկ համար, որը խոսում է մարգարեի մասին։ Ես այս օրինակը ամեն անգամ բերում եմ։ Մարգարե նշանակում է Աստծո խոսնակ կամ Աստծո բերան երկյուրը, խոսքը հովնանի մասին է։ Հարց եմ տալիս, մարգարեն Աստծուն պիտի լսե, թե չէ։ Եվ ուշադրություն դարձեք տիրոջ խոսքը ուղղված հովնանին։ Հովնան մարգարության առաջի գլխի առաջի համարից եմ կարդում։ Եվ տիրոջ խոսք եղավ ամատի որդի Հովնանին ասելով, «Վեր կաս գնան ինվե մեզ քաղաքը, և քարոզի նրան տեմ, որովհետև նրան չարությունը վերենել է իմ առջև»։ Հետաքրքիր է, ինչի փախավ ինքը Թարսիս, որն էր պատճառը։ Այ կուզեմ, որպեսզի մենք սա համեմատենք և տեսնենք։ Եվ սրան զուգահեռ կարդում եմ 4-րդ թագավորած, հինգերորդ գլուխ, երկրորդ համարից, ասորիները մեկ անգամ գունտերով եկել են Իսրայել երկրիցը, մեկ փոքրիկ աղջիկ գերի տարել, որ Նեմանի կնքը առաջին էր լինում, մեկ փոքրիկ աղջիկ, Քուրեր ջան, եղբայրներ ջան, ինչ կկարծեք, քանի տարեկան կլներ այս աղջիկը, 20 տարեկան, 30 տարեկան, գրված է մեկ փոքրիկ աղջիկ, 10-12 տարեկան, Հովնանը 12 տարեկան չէ, մարգարեր։ Եվ ուշադրություն դարձեք, այս հոգիները ուզում եմ մենք զանազանենք, տեսնենք, Հովնանը մարգարեր, այս աղջիկը ընդամենը ծառայություն էր անում, գերի էր եկե, և ինքը Նեմանի կնոջ առաջին ծառայություն էր անում։ Ուշադրություն դարձեք, կարդում եմ այս աղջիկը հոգին ինչպիսին է։ Հիմի պատկերացրեք, ձեզ գերի են տարը, ու այդ գերության մեջ նայում ես այդ տան տղամարդը մեզ խնդրի մեջ է, քո սրտի մեջ ինչ կառաջանա, ուրախանաս, չէ՞։ Հիշում եք պատերազմի ժամանակ, երբ որ մեզ պրոբլեմներ ունենացանք, ու հանկարծ մի հատ խնդիր էր լինում, մենք ինչ ուրախություն չենք ապրում։ Վերջերս Թուրքիայի այդ այրվելը, ջրեղեղը շատերի համար ուրախություն բերեց, այդպես է, թե չէ։ Բայց նայեք տիրոջ հոգին, ուշադրություն դարձեք այս աղջիկա հոգին, նայեք ինչ ասում, կարդում եմ
Երրորդ համարից։ Եվ սա ասաց իրեն տիկնոջը. Երանի թե իմ տերը Սամարայում եղող մարգարե առաջին լիներ։ Այն ժամանակ նա նրան կբժշկեր իր բորոտությունից։ Մարդը երբ է երանի տալիս։ Երբ ես երանի տալիս։ Երբ որ իր սրտը ցանկանում է, չէ՞։ Պատկերացրեք, այս աղջիկան գերի են բերել, չգիտեմ, հորն են սպանել, հոր եղբորը, եղբորը կամ բարեկամներից մեկին, գերի հենց այնպես չեն բերում։ Բայց ինչ հոգի ունի այս աղջիկը։ Ասում է, երանի թե իմ տերը գնար Սամարա մարգարե մոտ եւ մարգարեն նրան կբժշկեր։ Ինքը չմտածեց հետեւյալը. գնա բորոտությանը մեջ մերի, որովհետեւ գրված է իմիներից կպած, իմ աչքի պիպին կպած։ Ինքը այսպես չմտածեց, բայց ուշադրություն դարձրեք հովնանին, մարգարե։ Այս անձնավորությունը ինչի համար չի կնում Նինվե, որն է պատճառը։ Աստված հովնանին բերեց, փսեց Նինվե, ուշադրություն դարձրեք հովնանի քարոզին։ Կարդում եմ հովնանի քարոզը, երրորդ գլուխ 4-րդ համարի վերջնամասն է։ Նայեք ինչ է քարոզում եւ ասում. «Դեռ 40 օր կա եւ Նինվեն պիտի կործանվի»։ Հարց եմ տալիս. Հովնանի քարոզի մեջ ապաշխարության նշուլ կա։ Եվ կարդամ, լսեք, 40 օր կա, Նինվեն պիտի կործանվի։ Ինչ է նշանակում պիտի։ Վերջակետ է դրված, ուրիշ ելք չկա։ Ինչպես է լինում տան մեջ, երբ որ հայրը ասում է երեխային, պիտի չգնաս, այսինքն վերջ, սրա մասին խոսակցություն այլևս չկա։ Հովնանի քարոշության մեջ չկաներ ապաշխարության նշուլ։ Բայց գրված է, որ Նինվեի բնակչությունը թակավորից մինչև մեծ փոքր հայտարարվավ ծոմապայություն եւ Աստված ողորմություն արած։ Ցույց եմ տալիս հովնանի հոգին։ Սա գրված է հովնանի 4-րդ գլուխ առաջի համարից։ Հովնանը տրտմեց եւ մեծ տրտմությունով զայրացավ եւ աղոտ կարավ տիրոջ եւ ասաց. «Ով Տեր, սա չէր իմ խոսքը, քանի դեռ որ Տեր քանի դեռ իմ երկրում էի»։ Դրա համար էլ աչապարիսի, որ փախչեմ Թարսիս, որովհետև գիտեի, որ դու ողորմած, կտած, երկայնամիտ եւ բազմողորմ Աստված ես, եւ կզղճաս չարիքի համար»։ Հարց եմ տալիս, ինքը գիտակցում էր, թե՞ չսա։ Ինքը իսկ սպանե գիտեր, որ Աստված ողորմած է, սրա համար չէր ուզում գնալ Նինվե, բուն նպատակը, որպեսզի Նինվեի բնակչությունը մեռնեին։ Ինքը սկսմանը գիտեր, որ Աստված ողորմած է, բարեկութ է։ Եվ շարունակության մեջ, երրորդ համարի մեջ ինչ է գրված։ «Եվ հիմա ով Տեր, աղաչում եմ առ իմ հոգիս ինձանից, որտեղ մեռնելս ապրելուցս լավ է»։ Չգիտեմ, ձեր կյանքի մեջ ինչպես է եղել, որ մեկին վկայել եք, ձեր կյանքի մեջ ուրախություն եղել է, որ այդ ձեր վկայված մարդը եկել է եկեղեցի, ինչքան եք ուրախացել։ Անկած եղբայրն հարցրել է, ով է վկայել, ասել են Պողոս եղբայրը։ Ինչքան ուրախություն է Պողոսը ապրել։ Հիմի հարց եմ տալիս, 120,000 մարդ դարձի եկե, ինչ ասում։ Մեռնելս ապրելուցս լավ է։ Ինչի համար, որն է պատճառը, որտեվ իրեն սրտի ուզածը չեղավ, իրեն հոգու ուզածը չեղավ։ Ասո հոգին էսպես չէ։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, կարդամ եւս մեկ համար, սա տիրոջ հոգու որակներն են։ Հիշում եք, առաջի Կորինթացիս 13-րդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք, Գաղատացիս 5:22-ի մեջ գրված է, հոգու պտուղն է սեր։ Հիմի նայենք այդ պտուղը նաև ինչ բաղադրություն ունի իրեն մեջ։ Կարդում եմ 3-րդ համարից, ավելի ճիշտ 4-րդ համարից, առաջի Կորինթացիս 13:4-ը. «Սերը երկայնամիտ է, քաղցր է, սերը չի նախանձում, չի կորոզանում, չի պարտանում, չի լրպանում, իրը չի որոնում, չի կրկրում, չարը չի մտածում, անիրավության վրա չի ուրախանում, բայց ուրախանում է ճշմարտության հետ. Ամեն բանի դիմանում է, ամեն բան հավատում է, ամեն բանի համար հույս ունի, բանի համբերում է. Սերը երբեք չի վերջանա»։ Հիմա եմ տալիս ձեզ, այսօր մեր կյանքի մեջ, երբ որ որոշ ենք անձնարություն, իրար հետ մտերիմ ենք, իրար հետ հարաբերությունը շատ լավ է, մենք ասում ենք իրան սիրում ենք, հանկարծ մեկ անգամ քո հանդեպ չարություն անի, մեկ անգամ պրոբլեմ ստեղծի, բամպասի, հարց եմ տալիս, այդ սերը կմնա։ Ուղղակի ինքներդ ձեզ հարցրեք, ինչքան մարդիկ կային, որոնց հետ դուք ընկերություն եք արել, որոնց որ սիրել եք, այսօր այդ մարդիկ ձեր սրտի մեջ չկան։ Տիրոջ հոգին հետևյալն է, մարգարության մեջ գրված է, «Ես քեզ հավիտենական սիրով սիրել եմ»։ Ինչ է նշանակում հավիտենական սեր։
Որ ինչքան էլ քո խնդիրները, խնդրումները, մեղքերը շատ լինեն, Աստծո հանդեպ Աստծո սերը քո հանդեպ չի մարելու։ Անառակ որդին ինչ արեց։ Հոր ունես վասկը վերցրեց, տարավ անառակության մեջ կերավ։ Հարց եմ տալիս, հոր սերը որդու վրա պակասեց, երբ որ եկավ ինչպես ընդունեց։ Գրված է նորից որդիական իրավունքը հաստատեց։ Բայց այսօր մեր կյանքի մեջ կարծես թե սա չկա։ Երբ որ մենք խոսում ենք Քրիստոս հոգու վրայով, քուրեր ջան, եղբայրներ ջան, Քրիստոս հոգին սա է։ Երբ որ դու կարող ես ներել, երբ որ կարող ես սիրել, երբ որ կարող ես աչքերդ փակել այն անձնավորությունը, որին որ շատ ես սիրում, միջև անգամ իրեն թերությունները իրեն աչքին չեն երևում։ Նայում ես աղջիկը տղային սիրում է, բայց տղան այնքան թերություններ ունի, ուրեմն սերը այնքան մեծ է, որ կարող է ծածկել։ Սերը մեղքերի բազմություն կծածկի։ Բայց եթե այսօր այդ մեղքը դու տեսնում ես, ուրեմն քո մեջ այդ սերը չկա։ Նայում ես հետաքրքիր է, հարսը գնացել է, այսինքն աղջիկը ամուսնացել է, գնացել է տղայի տուն։ Սկեսուրը մի հատ կոպիտ բան է ասել, լսվում է ոխակալությամբ։ Է քո մաման, որ քեզ ծեծել է, քեզ անպատվել է, ինչի պրոբլեմ չի առաջացել, որն է պատճառը, որովհետև մորդ սիրում ես։ Այդպես է, թե չէ։ Երբ որ մենք խոսում ենք Քրիստոս հոգու վրայով, քուրեր ջան, եղբայրներ ջան, սա է Քրիստոս հոգին։ Եվ ես կուզեմ մեկի մասին պատմել, բազում անգամ այդ մարդու մասին պատմել եմ։ Գյումրեցիները երևի քիշեն, խորեն, ես այդ երեխայի մասին շատ եմ վկայել։ Հիմա ինքը 20 քանի տարեկան տղա է, սովորում է համալսարանում, Լեհաստան։ Ուրեմն մանկատաններ ինքը, ես իմ գործի բնույթով միշտ մանկատանը ծերանոցներին միշտ օգնում ենք։ Երբ որ գնում էի մանկատուն, այնտեղ երկու անձնավորություն կային, որոնց որ միացյալ նանքներից ուզեցել էին որդեգրել տանեն։ Մեկի անունը Ռուզան էր, ձերքի կեսը իծներ չկար, մեկը այդ Խորենն էր։ Իրանք մի հատ երկ են երկում, չգիտեմ, անավատ երկար, եղբայր և քույր իրար հետ են երկում, այդ երկը երկուսով էին երկում, հոյակապ էր ստացվում։ Եվ ամերիկացիների սիրտը շարժվել էր, ուզեցան երկուսին էլ տարան, բայց Ռուզանին տարան, իրան չտարան։ Ուրեմն ոտքի մեկը կաղ էր, ձերքի մեկը կարճ, երկար, գլուխը տապակ, օվալացավ։ Իր սենյակի երեխաները անգամ իրան վիճելիս անպատվում են, տապակ գլուխ, ինչ ամեն տեսակի անուններ տնում են։ Եվ ես մեկ օր բժիշկներին տանում էի մեր մանկապարտեզները, որ երեխեքին ծրի պիտի սուկեին, վկայել են ինձ այդ Խորենի մասին իրեն բուժող բժիշկը և իրեն հովանավորը, Բալոյան ազգանունով մի հատ Գյումրիում մանկաբուժ կար։ Ասում եմ, մի օր Խորենին վերցրեցի, ման եմ տալիս քաղաքի մեջ, սպորտային համազգեստ առա, և մտա խանութ, որպեսզի սիգարետ առնեմ, և ասում է, այնտեղ տեսա խմորեղեն, երկու հատ մեծ խմորեղեն, վերցրեցիս, ասի կտամ Խորենին կուտի։ Երբ որ ասում է, բերեցի խմորեղենը, Խորենը վերցրեց, նայեց, սա բժիշկ ջան, էլ չկար, էս երկուսն էր։ Մտքիս մեջ մտածեց, էս երեխան ինչքան ագա է, անում ես, չի բավարարվում։ Ասեցի, Խորեն, էս երկուսում տես միտե չես կշտանա։ Ասեց, բժիշկ ջան, ինձի համար չէ։ Մենք սենյակի մեջ շատ ենք, 10 ենք, երեք հատ է, որ վերցնես, կտանեմ կիսեմ, ամեն մեկին կես կհասնի։ Այս է Քրիստոս հոգինը։ Երեխա, որը աղավաղված է բնության կողմից, որը խնդիրներ ունի ֆիզիկական, ինչքան էլ իրեն անպատվել են, անարգել են, բայց իրա մեջ այդ սերը կա։ Սա է Քրիստոս հոգինը։ Այսօր որից է մեկը հանկարծ մեկին մի հատ ասում է աչքիդ վերևը ում կա, որ իրականությունը խռովում է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, Քրիստոս հոգին ցայտուն երևում է խաչի վրա։ Ինչ աղոթեց։ Հայր ներիր, անգիտությամբ կենան։ Այսօր մենք ունենք այդ հոգին, թե չէ։ Այսօր շատերից բացվել է հետևյալը, Քրիստոս հոգին լեզուներ աղոթելը, լինում է պարակա այն ձևի բարձր են աղոթում, ամեն մեկին ուզում են ցույց տալ, որ իրենք ունեն Քրիստոս հոգին, ոչ սիրելիս, կյանքդ պիտի երևա։ Հետաքրքիր է, երբ որ Հիսուսը Նատանայելին կանչեց, ինքը տեսել էր Նատանայելին, թե չէ։ Ինչ էր արել Նատանայելը, այդ կյանքը պիտի երևա։
Երբ որ մենք կարդում ենք Մատթեոս ավետարան վերջի այդ տրվակներն, հիշում եք, երբ որ Հիսուսը Պետրոսին ասաց նախքան հավի խոսել է 3 անգամ ինձ կուրանաս, Պետրոսը չվստահեց ամենակալ տիրոջը, չհավատաց։ Կարդում եմ այդ տողերը, ուշադրություն դարձեք, ոչ թե ուզում եմ Պետրոսին մեղադրել, այլ ուզում եմ ցույց տալ մեկ տեղ, ուշադրություն դարձեք։ 73-րդ համար, Մատթեոս 26:73. Քի ժամանակից հետո այնտեղ ակնորները եկան եւ Պետրոսին ասացին. Ճշմարիտ էլ, դու էլ նրանցից ես, որովհետեւ քո խոսքը հայտնի անում քեզ։ Ես ես առաջ մտածում եմ, թե ակցենտից որոշեցին, թե Պետրոսը Հիսուսից է։ Եվ երբ որ Երուսաղեմում եղա, հարցրեցի մարդկանց, որտեղից այդ մարդիկ, պատմությունը ասում է հետեւյալը, երբ որ Պետրոսը խոսում էր, Պետրոսի խոսքի մեջ կար զորություն։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այն մարդը, որն ունի Քրիստոս հոգին, այդ մարդու խոսքի մեջ կա զորություն։ Այդ մարդու խոսքը կաստի։ Հովանու ավետարանի մեջ մենք կարդում ենք հետևյալ տողերը, որ Տեր Հիսուս Քրիստոս հորտորում է ամեն մեկիս, նայեք ինչ է գրված, 15-րդ գլուխ Հովանու 20-րդ գլխի վերջնամասն է. «Եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ կպահեմ»։ Հետաքրքիր է, իմ խոսքին ինչի՞ չեմ պահում, որն է պատճառը, որովհետև զորություն չունի։ Ինչի համար զորություն չունի, որովհետև Աստծո խոսքը իմ կյանքի մեջ աճած չէ։ Ինչ էր ասում Հովանեսը թղթերի մեջ, առաջու Հովանու 2-րդ գլխի 13-14 համարները. «Գրում եմ ձեզ երիտասարդներ, որ դուք հաղթեցիք չարին»։ «Գրում եմ ձեզ երիտասարդներ, որ դուք զորավոր եք»։ Որտեղից այդ զորությունը, որ Աստծո խոսքը բնակված է ձեզանում։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, ես այսօր այնքան մարդ գիտեմ, որ Աստծո խոսքը գլխի մեջ լիքն է, Աստվածաշունչ Մատթեանը սկզբից մինչև վերջ կարծես թե անկիր գիտի, բայց կյանք չկա իրան մեջ, խոսքը կյանք չի դարձը, Պետրոսի մեջ կյանք էր դարձած, թեպետ եւ ինքը ուրացավ, բայց ասում են, քո խոսքը քեզ էլ հայտնի անում, որ դու Հիսուսիսն ես։ Գեցեմանում, երբ որ հարցրեցին, ով է Հիսուսը, «Ես եմի տակ, ինչ տեղի ունեցա»։ Գրված է, որ զինվորը հետ գնաց եւ ընկավ։ Ինչի հետևանքներ, զորության։ Այսօր Տերը կամենում է, որպեսզի մեր մեջ այդ հոգին ձևակերպի։ Երրորդ կետը գնում է մեկ կորսվածի հետևից։ Չորրորդը փառավորում է Հիսուսին։ Փառավորում է Հիսուսին։ Գրեցիք, ուրեմն երրորդ կետի կողքը գրեք համար, Մատթեոս ավետարան 18-ի 12-13-րդ համարները։ Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ 12-13 համարները։ Ինչպես է երևում ձեզ, եթե մի մարդ 100 ոշխար մարդի 100 ոշխար լինի, եւ նրանցից մեկը մոլորվի, նա չի թողնի իր 99-ը եւ 99 ոշխարը սրանց եւ գնալ այն մոլորացին որոնելու։ Եվ եթե լինի, որ գտնի նրան, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե որ նրա վրա ավելի կուրախանա, քան թե այն 99-ի վրա, որ չեն մոլորվել։ Եվ 4-րդ կետը փառավորում է Հիսուսին։ Հովանես ավետարան 16-րդ գլուխ 14 համար։ Հովանու 16:14։ Բայց մեկ համար եմ ուզում ավելացնել այստեղ, սա գրված է Դանիել մարգարություն, ուշադրություն դարձրեք, Դանիել մարգարություն, ուրեմն ամբողջ երրորդ գլուխը կկարտակ, ես եղբայրներ կապ կհիշեցնեմ հետևյալը, երբ որ Միսակ Սեթրակ ապետնակովը ընկան գրակենոցի մեջ, Աստծոյ անունը փառավորեցին թե չէ, ուշադրություն կարտում եմ այդ համարը, 28 համարից, Նաբուկոդոնոսորը պատասխանը տվեց եւ ասաց, «Օրհնյալ է Սեթրակ Միսակ ապետնակովի Աստվածը, որ ուղարկեց իր հրեշտակին եւ ազատեց իր ծառաներին, որոնք նրան ապավինեցին եւ թակավորի խոսքը անարգեցին
Եվ իրենց մարմինները տվեցին, որպեսզի չպաշտեն եւ չերկրպակեն։ Ոչ մի ասու, բայց իրենց ասում։ Եվ ինձանից հրամանը դուրս գալիս, որ ամեն ժողովուրդ, ազգ եւ լեզու, որ սխալ բան ասե, Սետրակ, Միսակ, Աբեդնագո ասեթեմ, պիտի կտոր կտոր հոշոտվի եւ նրա տունը աղբանոց պիտի դառնա, որովհետեւ չկա մեկ ուրիշ աստված, որ կարող լինի այսպես ազատել։ Իրեն անունը փառավորվի։ Կանգ տիրոջ առաջին, խնդրենք ամենակալ տիրոջը, որ աստված ողորմություն անի, որ Քրիստոս հոգին մեր կյանքի մեջ բնակվի։